Ստիպված եմ խոսել այսօրվա չեպազրույցի ժամանակ իմ ասացի վերաբերյալ, որից իմիջայլոց հետ չեմ կանգնում և տերեմ։ Ասացի իմ աստա այն էր, որ եթե Նիկոլ Փաշինյանը որոշի կրակ բացել հայրենասերների վրա, ինչում կարծում եմ ոչ մեկ չի կասկածում, ապա հայրենասերների մեջ դրանից վախեցող չկա։ Եվ առհասարակ, եթե դուք մի քիչ պատկերացնեք քաղաքական գործընթացները, կիմանաք, որ ցանկացած, մասնավորապես 2018 թվականին ընթացող իրադարձությունների անարյունության պատասխանատուն իշխանությունն է։ Իշխանության խոհեմության արդյունքում է, որ 18-ին բախումներ չեղան։ Չնայած դուք դրան շատ էիք ձգում, դրա համար դուք արեցիք ամեն ինչ, ստեղծեցիք ատելություն, ստեղծեցիք ատելության մտնոլորտ, պրովոկացիաներ արեցիք, բայց դա չհաջողվեց։ Թեպետ ձեզանից ոչ մեկ դրանից չի խոսում, բայց անարյունության մասին ձեր ելույթները կպատմեք Հեչմիածնցի Նվեր Հովանիսյանի ընտանիքին, ով դանակահարվեց 18 ապրիլին ձեր կոմնակիցների կողմից։ Կամ կպատմեք 22-ի հունիսին մեր ընկերոջը, ում անունը ես նպատակաուղված չեմ նշում, ով գլխի ծանր վնասված կստացավ, երբ կիրառվեցին հատուկ վիճոցներ, կրակ բացվեց խաղաղ ցուցարարների նկատմամբ և անհրաժեշտ եղավ հատուկ բժշկական միջամտություն։ Առհասարակ ես կասկած անգամ չունեմ, որ Փաշինյանը կտա կրակի հրաման, բայց ես նաև մեծ կասկած ունեմ, այդ հրամանը կատարող կլինի, թե ոչ, ես գիտեմ, որ չի լինի։ Դուք հարցնում էիք ու Մարիամբ, թե կուզիմ, Արիան ազատության հաշվին, խնդիր չկա, դա ամենափոքր զողողությունն է, որը կարելի է անել։ Հասկանում եք, ես բունկեր չունեմ, արտերկրում բնակարան չունեմ, ոչ էլ ցանկություն ունեմ արտերկրում ապրելու, այնպես որ դրա քննարկումը ավելորդ է։ Հիմա ձեր մասին, ասացներիս մասին մտածելու ժամանակ դուք դեռ ունեք։ Ես շատ անգամ եմ դա կրկնել, մի անգամ էլ կրկնեմ, Նիկոլ Փաշինյանը նոյը չի, տապան չունի։ Չեմ կարծում, որ այստեղ նստածներիցդ բոլորդ եք պատրաստ դառնալ Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության վերջին գումարման ազգային ժողովի պատգամավոր։ Մտածեք, դեռ ժամանակ կա, բայց շուտով, երբ կանչը հնչի, կլինի արդեն գործողությունների ժամանակը։ Լավ, լավ, ժողովուրդ, հարգեք, մի բան արեք, խնդրում եմ։